Այսօր խնդիրը չէ Լևոն Տեր-Պետրոսյան պատժել, այսօր պետք է պատժել այն հանցագործ վարչակազմի գործունեությունը, որը բերեց Հայաստանի տնտեսության քայքայման, և այսօր մենք կանգնած ենք ուտաստաշտակի առաջ, և ոչ մի հնարություն առայժմ չի երևում, թե մենք ինչպես պետք է կարողանանք տնտեսությունը վերականգնել։ Հայաստան համար ոչ մի օգտակար գործ մենք այսօր դեռևս չենք տեսել, և Լևոն Տեր-Պետրոսյանը ես համարում եմ հիմնական մեղավորը, ով կարողացավ Հայաստանի ռազմական արդյունաբերությունը հատկապես քայքայել, քանդել, ամբողջ տեխնոլոգիաները դուրս տանել, տեխնիկան վաճառել մետաղի ջարդյունի գնով, մասնագետներին հեռացել հայրենիքից, և այսօր մենք ունենք այն, ինչ ունենք։